Dacian, nach utanzans dati taluet ca pas pentru mine maramasnek te utanzans meci ca vostican vor vor trevele dati de la grone în catma brnuțiun kirare lu la goi masna gita ca gosnuțiane hoțen dotelu hamar e vain e asați calanchi tesco poate vor cana vor să ascați sari tari depchere duc în tarațați ne ca ațeți naev în tanul la grone di gorție e te ce asec ca vostican vor dati e trevele calana vor vațes pain cam data partele atena zata zecman Հազբերողի հետ կապված։ Ես նաև իմ ելույթում մանրամասն կադրադառնամ դեպքին, որտեվ շատ կարևոր է, որտեվ մենք մասնակցել ենք նաև խափանման միջոցը փոխելու գործընթացին։ Հարցը հետևյալն է. միջգերատեսչական հանձնաժողովի եզրակացությունն է իրավական առումով ձեզ համար հիմք, թե փորձագետի եզրակացությունը, որը նշանակվել է նախաքննության մարմնի կողմից, որի մանդատն է, որ պետք է ձեզ համար հիմք ծառայեր։ Եվ այս հարցից բխող արդեն բնականաբար իրավական հետևանքներ կան։ Եվ վերջինն է, որ մահվան հետ կապված ուսումնասիրություն քրեական գործառուցվել է, արդյոք նախաքննության մարմնի կամ բժշկական, չգիտեմ, ուսումնասիրվել է, արդյոք կարող է պաշտոնատար անձանց գործողությունների արդյունքում է, որ մահվան է բերվել, որ այդ մարդը փաստորեն արդեն խափան միջոցը փոխվելուց հետո մահացել է հիվանդանոցում։ Շնորհակալություն։ Ասեմ, որ պարոն Մարուկյան, Սարիթաղի հետ կապված նույն օրվա իրադարձություններով երկու բնույթի քրեական գործեր են հարուցվել։ Մեկը զանգվածային անկարգությունների մասով, մյուսը քաղաքացիների նկատմամբ բռնության լրագրողների գործնեությանը խոչընդոտելու առումով։ Ես խոսեցի այդ ուտանձին, որ նշեցի ես։ Դրանք վերաբերում էին լրագրողների մասնագիտական գործնեությանը խոչընդոտելու քաղաքացիների նկատմամբ բռնության քրեական գործով։ Այսինքն ուտանձին դատի են տրվել այդ գործով, եւ այդ ուտանձին հանդիսացել են քաղաքացիական ծառայողներ, բայց ոստիկանության աշխատակիցների համապատասխան առարկին իրավական գնահատական տալը դեռևս արջևում է, որովհետև այդ գործով քրեական գործի նախաքննությունը շարունակվում է, բազմածավալ քննչական գործողություններ են կատարվում, որոնց արդյունքում պարտադիր գնահատական կտրվի համապատասխան անձանց առարկներին։ Ինչ վերաբերում է Արթուր Սարգսյանի առողջության վերաբերյալ փորձաքննությանը, քրեա դատավարական առումով մանդատային որևէ իրավական նշանակության այսպես տարբերություն չկա, դատարված է միջգերատեսչական հանձնաժողովի կողմից, թե նշանակված կրկնակի դատաբժշկական փորձաքննության արդյունքում։ Գործնականում մենք բազմիցս ենք ունեցել այդպիսի իրավիճակներ, երբ որ նույն միջգերատեսչական հանձնաժողովի նշանակած փորձաքննության եզրակացությունը չի հաստատվել հանձնաժողովային կրկնակի դատաբժշկական փորձաքննության արդյունքներով։ Հետևաբար այստեղ իրավական որևէ խնդիր չի կարող առաջանալ։ Հա, քրեական գործի մասով այդ առումով ևս հրապարակայնությունը պատշաճ ապահովվել է, ներկայացվել է, որ այդ պաստով հարուցված է քրեական գործ և ներկայումս ակտիվորեն իրականացվում է նախաքննություն։ Պարզելու համար Սարգսյանի մահվան բոլոր հանգամանքները։